Դուք որ բաժնում եք սովորում։ Սերվիս, երկրորդ հերակա բաժնում եմ, հերակա կուրսի ավագն եմ, անունս Մարքսյան Վլադիմիր։ Ինքը Դայանան է։ Ես Դիանան եմ, սովորում եմ այս համալսարանում, երկրորդ կուրս եմ արդեն ու դեմ եմ այս որոշմանը։ Ստորագրահավաքի կազմակերպիչներից։ Ստորագրահավաքի կազմակերպիչներից մեկնենք, այնտեղ ավելի մեծ թափով է իրականացում ստորագրահավաքը։ Սկսվել է ժամը 12-ից ու չգիտեմ, երևի այսօր ընդհանրապես դասի չնստենք, որտեղ դասադուլը ու չենք թողնում խոսքով այսպիսի բան տեղի ունենա։ Իսկ բացի ստորագրահավաքից նամակ ներկայացնելու եք։ Նամակ ներկայացվել է, հիմիկվանից արդեն սկսել ենք ներկայացնել տարբեր տեսակների մարդու իրավունքների պաշտպանին ներկայացվել, ներկայացվել է նաև ուսուցչական կազմի, դասախոսական կազմի կողմից ու հիմնականում այսպես շարունակվել է, մինչև մենք մեր ուզածին չհասնենք։ Կառավարությունը ուղարկել է առանձին, թե միայն նախարարություն։ Նախարարություն ենք ուղարկել դեռևս, կառավարության մասին դեռևս խոսք չի գնացել, քանի որ մեր որոշումը, որը որ մենք կայացրել ենք, որը որ կայացվել է, իմացվել է շատ հեռու, ասենց ասած, ոչ հստակ տվյալներով, այսինքն մեզ ուղղակի ասել են, որ տեսբան լինել, որտեղ պետությունը որոշել է ինչ-որ բան թաքուն կազմակերպած։ Քանի որ Բրյուսելի ուսանողությունը համախմբված է ամեն հարցում, կարող եմ օրինակ վերել ձեզ կառավարական աշխատանքները, որ տարվել է պատերազմական գործողությունների ընթացքում, Բրյուսելի ժողովրդը համախմբված ժողովրդը, այսպես պատճառով մենք հիմիկվանից սկսել ենք արդեն մեր իրավունքը պահել, մեր կրթման, մեր ուսման, մեր ընտրության իրավունքը պահել։ Եթե ես ուզենայի, կամ եթե Դայանան ուզենար խոսքի սովորել մանկավարժական, մենք դեմից է մանկավարժական գտնանք, կամ ֆիզկուլտի ինստիտուտ։ Այս քանի որ մենք չենք ուզեցել մանկավարժական, մենք եկել ենք ստե։ Հիմա դա չի դառնա, որ էքսկուրսիոն մենք ունենանք մանկավարժականի դիպլոմ։ Ես որպես հասուն մարդ հասկանում եմ, որ ներկայիս դրությամբ Հայաստանի Հանրապետությունը ցանկացած ուսուցիչ, ցանկացած մանկավարժ ստանում է ցածր աշխատավարձ, ու ես էքսկուրսիոն տղամարդ լինելով պետք է ընտանիք պահեմ։ Ու ես չեմ կարող 70-ից 80 հազար դրամ աշխատավարձով ընտանիք պահեմ, կամ ինչ-որ մեկին մի բան փոխանցեմ։ Դուք ինչու չեք պատկերացնում։ Տեսեք, այսպես ասեմ, ես չեմ ուզում Բրյուսով ընդունված լինելով ստանամ վերջում մանկավարժականի դիպլոմ։ Քանի որ ես այստեղ սովորում եմ մեկ այլ լրիվ ուրիշ մասնագիտությամբ, ու ես այդ մասնագիտության հետ կապված ունեմ շատ-շատ նպատակներ, պլաններ, որոնք ես որ պետք կարող եմ իրականացնել միայն այդ մասնագիտությունը ձեռք բերելուց հետո։